Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այո, բոլորին ավեր։ Պարտավոր էին հարգել, կատարել սահմանադրությունը, ինչ գրված էր Արցախի մասին։ Ով չի կատարել, քրեորեն հետապնդել առաջարկը։ Եվ ինչ տեղեկություններ դուք ունեք, հետաքրքրվում եք առասարակ, ինչ է տեղեկությունը։ Որևէ ինֆորմացիա չկա, որովհետև Ադրբեջանի հետ մենք կապ չունենք։ Կապուտի պայը Հայաստան Հանրապետության քաղաքական իշխանության ղեկավարը։ Ես հիշում եմ, որ փորձեր արվել նաև Արցախի եւ Ադրբեջանի միջև ուղիղ բանակցությունների։ Այն ժամանակ ընդհանուր առմամբ ինչ էր եղել, որովհետև գիտեք, հնչում են մեղադրանքներ, որ իրենք էլ խոսել են, նաև ես հիշեցնեմ, Սամվել Բաբայանն ասում էր Արայիկ Հարությունյանի հետ ճշտել է, առաջարկություններ են փոխանցել Ադրբեջանը։ Ճշտել չէ, ինչ են ճշտել, ինչ են փոխանցել, երբևիցե այդ փաստաթղթի մասին դեր եք, ինչ փաստաթղթ են փոխանցել։ Դե իրենց հայտարարություններից ցույց տա, չեմ տեսել։ Բոլորը խոսում են, բայց դա փաստ է արձանագրը, բոլորը տեսնա այդ փաստաթղթը։ Քննարկվել է փաստաթղթը Հավատանգության խորհրդում, ազգային ժողովում քննարկվել, ընդունվել է փաստաթուղթ դիգիտություն, ես ցե որպես փաստաթուղթ բանակցային Ադրբեջանի ռազմաքաղաքական կամ քաղաքական իշխանությունների հետ։ Պարոն Բալասանյան, այսօր ազգային ժողովի նախագահն օրինակ ասում է, որ մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ու մենք չպիտի գնայինք կոտորվենք Արցախի համար, դա է, ուզում ու դա նորմալ չէ, որ մենք գնայինք կոտորվելու։ Չգիտեմ, ով այսօր ես չեմ լսել, բայց նրանք ովքեր անհրաժեշտ ժողովրդի համանալությունը, ևս մեկ անգամ ընթերցեն, դարձան եւ ի գիտություն առաջնորդ են համանդրության բոլոր հոդվածները միջ գրված է։ Համանդրության մեջ նմանատիպ բան գրված է։ Ձեզ էլ ուղված ընդհանուր մեղադրանքներ կան, ասում են այդքան գեներալ Արցախում, բայց Արցախը այդ ճակատագրին արժանացավ։ Հիմա ով եւ ինչպես էր, հա, կապել այդ նույն գեներալների ձերքերը նույն պաշտպանության բանակի, մենք գիտենք, որ հնչել են նաև հայտարարություններ, որ պաշտպանության բանակը ստեղության պաշտպանության նախարարությանն է Հայաստանի Հանրապետության ենթարկվել։ Արգելի լրագրողներ, 2005 թվականի հունվարի 5-ից գեներալ Բալասանյանը չի ծառայել, որ այսօր չի ծառայել։ Դեվիզ նման լիքը գեներալն, ասինքն պահեստազորում թոշակառու գեներալները ինչ պիտի անեն։ Ինչ պիտի անեն, ինքնագլուխի ինչ պիտի անեն։ Մենք դիմել ենք, ես անձամբ դիմել եմ եւ Արայիկ Հարությունյանի եւ Նիկոլ Փաշինյանի, թե Նիկոլ Փաշինյանը հերքի, որը 2020 թվականին ոչ թե 1, այլ 11 անգամ չեմ դիմել, որ ես պատրաստ եմ, պատրաստակամությունից եմ հայտնել ծառայելու այն, ինչ կհանձնարարեն։ Իսկ ձեր շփումները Ադրբեջանի հետ համանափակվել են Բերձորիով ու Աղավնոյով, որովհետև այն ժամանակ ասում են Բերձորն ու Աղավնոն չհանձնվեր, այս ճակատագիրը չէր լինի։ Ոչ, այդպեսի այդ խոսակցությունները խնդրում ընդհանրապես դերչակետը դրեք Բերձոր Աղավնոյի մասին։ Երրակողմ հայտարարության մեջ 9 կետ կա, 8 կետը վերաբերում Արցախի Հանրապետությանը, այնտեղ կա մի կետ այլընտրանքային ճանապարհը, Ադրբեջանը պայմանավորող երրակողմ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Վլադիմիր Պուտին եւ ժամանակից շուտ կառուցապատել են այդ ճանապարհը այլընտրանքային։ Երբ որ կառուցապատել են, հանձնել, ասեն հանձնել։ Ձեր շփումները Ադրբեջանի։ Իմ շփումները 2023 թվականի հունվարից ես որևէ պաշտոն չեմ զբաղեցրել, դրանից հետո ես չգիտեմ, ինչ բանակցություններ եմ վարել, բայց մինչև 2022 թվականի դեկտեմբերի վերջը բանակցությունները վարել եմ ես։ Ինչ էին այն ժամանակ, ինչ էր Ադրբեջանը պահանջում։ Ես նկատի չունեմ միայն տեխնիկական հարցերի։ Որևէ բան իմ ժամանակ չէր պահանջել, մենք սոցիալական, տնտեսական, անհայտ կորազների, ճանապարհ շինարարությունը, կոմունիկացիաները, գազը, հոսանքը, այդպես հետքերներ ենք եւ լուծել ենք։ Իսկ 2023 թվական, երբ որ ես արդեն պաշտոնի չեմ եղել, որևէ գոնե մեկ որոնողական աշխատանք չեմ արել։ Իսկ ձեր հետ կապված քրեական գործերի մասին ոչ կա, ասում են, որպես ճնշման գծակ ձեր վրա այստեղ պահում են, ոչ կարողանալ ակտիվորեն, նշում են, որ այս ակտիվությունն էլ ձեզ վրա թանկ է նստելու։ Ասինքն, եթե ընդհուպ ես հանցագործություն եմ կատարել Արցախի Հանրապետության տարածքում, դրա մասին է խոսքը։ Հա, եւ նաեւ մեղադրանքը, հա, ստեղության։ Իսկ հարց Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կա դիվանագիտական հարաբերություններ, կամ Ադրբեջանը պահանջելա, որ
Ադրբեջանի Հանրապետության տարածքում ըստ Նիկոլ Փաշինյանի Ղարաբաղում կամ Ալեն Սիմոնյանի հանցագործություններ են կատարել եւ մի քանի մարդի, որ խնդրում ենք այդ մարդկանց հանձնել կամ քրեական գործերը ուղարկեն ստե։ Կա այդպիսի հասկացություն։ Ինչ կապ ունի Հայաստանի Հանրապետության իրավական համակարգը Ղարաբաղում կատարված հանցագործությունների։ Դե հիմա Շահրամանյանին էլ հանգիստ չեն թողնում, մի Բարոկին էլ հանգիստ չեն։ Մեկ այն ինչ իմ նկատմամբ քրեական գործածա բոլորը կարճուած։ Ավելին ասեմ, որ այն 10 միլիոն գրավով, երբ որ ես որպես գրավի առարկա եմ դրել, այդ 10 միլիոն գրավն էլ չկա, որ ես հետ ստանամ։ Իմ մասով չկա։ Եվ եթե ինչ որ մեկը մտածում է, որ իսկ ճնշումներ անեն քրեական գործը, թող փորձեն շարունակի ինձ, որևէ խնդիր չունի։ Իսկ ճնշումները Սամվել Ես դա փոքր փոքր դա փոքր փոքր դա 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 փոքր դ